Բարև, բարի եկաք։ Ես Ղազար Սաբունջու, Շիշլի ազգային գերեզմանատան պատասխանատու եւ Բեյոլու Սուրբ Երրորդություն եկեղեցի թաղային խորհրդի անդամ։ Բարի եկաք։ Դուք հիմա Շիշլի ազգային գերեզմանատան մէջն էք։ Հիմա առաջ ցուցնել կ'ուզեմ, որ մեր Բանկալթը գերեզմանատանին յիշատակարանին, Թուրի յիշատակարանը, որ այս քարը գտանք մեր գերեզմանատան մէջ, եւ այս քարը նորոգելով հոս դրինք, որպեսզի ամէն մարդ տեսնէ, եւ բոլոր գիրն ալ հոս է, հոս ալ կը գրէ, որ Սուլթան Աբդուլմեջիդ հանին հրամանով այս գերեզմանատան պարտէզը, տեղը հայերուն համար նուիրուած է, անիկա կը գրէ եւ բոլոր գիրն ալ հոս կը գրէ։ Մարդիկ հինէն Փերա կ'ապրէին, Թաքսիմի մօտ կ'ապրէին, գերեզմանն ալ հոն էր։ Անկէ հետո 1800-ներուն վերջը հիւանդութիւն մը ելեր է եւ պետութիւնը ըսեր է, որ այս մահացողները մեր քաղաքին շուրջ չթաղենք եւ քաղաքէն դուրս թաղենք եւ անոր համար այս Շիշլի գերեզմանատան բաժինը նուիրեր են հայերուն, կաթոլիկներուն, հրեաներուն եւ յոյներուն։ Չորս բաժինն է։ Անոր համար այս գերեզմանը բացուեր է եւ նոր տեղ մը տուեր են մեզի։ Այս շէնքն ալ առաջին անգամ դպրոց ըլլալով կրնայ գործածուիլ ըսելով շինուեր է, սակայն բնաւ դպրոց ըլլալով չգործածուեց այս տեղը, մեր զանազան սենեակներ ըլլալով կը գործածենք։ Հոս ունինք 11 հազարի մօտ գերեզմաններ։ Մինակ քրիստոնեաները կրնան թաղուիլ, այլազգները չեն կրնար թաղուիլ հոս։ Այս Շիշլի ազգային գերեզմանատանը մեր Պոլիսին ամենէն մաքուր եւ ամենէն աղուոր գերեզմաններէն մէկն է։ Շատ աղուոր շինուեր է եւ ունի փողոցներ, զանազան փողոցներ։ Փողոցներէն մէկ հատը պատրիարքներուն համար է, մէկ հատը քահանաներուն, մէկ հատը մտաւորականներուն եւ միւսներն ալ մեր հայ ժողովուրդի, քրիստոնեայ ժողովուրդի համար շատ մաքուր պահուելով կը գործածուի կոր։ Հիմա ալ նորէն ալ եթէ մահեր ունին, կը թաղուին հոս քրիստոնեաները։ Հոս ունինք 10 հատ աշխատողներ։ Ասոնցմէ երկու հատը ապահովութեան համար, մէկ հատը գիշերօթիկ, մէկ հատը առտուան, երեք հատ հայ, երեք հատ հայ աշխատողը մեր բանին համար բոլոր գործերը կ'ընեն, հինգ հոգի ալ թաղումները կ'ընեն։ Անոնք այլազգ են, տաճիկ են, թուրք են։ 10 հոգի կ'աշխատի հոս։ Մենք ալ մաքուր պահելու համար կ'աշխատինք։ Երկու տարի եղաւ, որ այս պաշտօնին եկանք, այս երկու տարուայ մէջ մեր այս շէնքին տանիքը նորոգեցինք, մեր մատուռը նորոգեցինք, ամէն ինչ, որ այսպիսի աղուոր գերեզմաններուն դուռերը գետին իջած էին եւ այլն, բոլորը նորոգեցինք եւ մաքուր պահելու, գալիք սերունդներուն համար ալ պահելու կը ջանանք կոր հոս։ Հոս կը տեսնէք Էսաեան ընտանիքին գերեզմանը, որ գացած էք Էսաեան վարժարան, Թաքսիմ կեդրոնն է, Սուրբ Հարութիւն եկեղեցին ալ հոն է, Էսաեան ընտանիքի գերեզմանն է։ Ամէն տարի հոս կու գանք եւ հոգեհանգիստ կ'ընենք։ Էսաեան վարժարանը ըլլալով կու գանք հոգեհանգիստ կ'ընենք, կը յիշենք անոնց բարերարութիւնը։ Մենք ունենք 16 հատ դպրոցներ։ Էսաեան վարժարանը, Սահակեան Նունեան վարժարանը, Կեդրոնականը, Թոփգաբու Լեւոն Վարդուհեանը, Դպրավանքը, հոն ալ Թարգմանչաց վարժարանը կայ։ Այսպիսի մատուռներ ալ կան հոս, եթէ տեսաք, մատուռներ հինէն հարուստ ընտանիքները այսպիսի մատուռներ կը շինէին։ Այս գերեզմանն ալ նորոգեցինք Միքայել Դոնիկեան ընտանիքին գերեզմանը, որ ունի եղեր երեք հատ զաւակներ, Վահան, Սարգիս եւ Մելքոն, ոտանաւոր մը գրեր են իր մայրերուն համար։ Այն ոտանաւորը գտայ ես եւ ասանկ գրելով հոս դրի, որպեսզի մարդիկ տեսնեն։ Այստեղն ալ հիմա Սուրբ Գրիգոր Լուսաւորիչ եկեղեցի մատուռ ըլլալով օծումը եղաւ, հոս ննջեցեալները կ'ըլլայ եւ տաղաւարներէն յետոյ մեռելոցի պատարագները կ'ըլլայ։ Հիմա առաջ երթանք պատրիարքներու բաժին, տեսնենք։ Այս Օրմանեան պատրիարքին գերեզմանն ալ հոն է արդէն։ Մեր վերջին չորս պատրիարքները Գարեգին արքեպիսկոպոս Խաչատուրեանը, Շնորհք Գալուստեան պատրիարք հայրը, Գարեգին պատրիարք Գազանճեանը եւ Մեսրոպ Մութաֆեան պատրիարք հայրը, մեր ամենէն վերջին պատրիարքն է, որ մահացաւ, անկէ յետոյ մեր հիմա երկրորդ Սահակ Մաշալեան պատրիարք հայրը ընտրուեցաւ։ Հոս ալ Գերմանիայի առաջնորդ Գարեգին Սրբազանը, հիմա անոր գերեզմանն ալ կը շինուի կոր եւ կարծեմ թէ գալ շաբաթ տեղը պիտի դնենք։ Այս բաժինը պատրիարքներու եւ եպիսկոպոսներու բաժինն են։ Հոս ալ կան քոյրերը, Գալֆայանի քոյրերը։ Մտաւորականներու եւ արուեստագէտներու բաժինն է, ով որ հոս թաղուեր է, այս պատի մէջը իր անունները գրուեր է։ Երվանդ Օսկանը յայտնի արքէոլոգներէն մէկն էր։ Գերմանիայի պետութենէ կողմէ նուէրներ առեր է իր աշխատութիւններուն համաձայն։ Հոս կայ մեր յայտնի երգիչներէն Օննօ Թունչը։ Եւ հոս կայ Յակոբ Մուրատեան Դիլաչարը։ Դիլաչարը շատ կարեւոր է, որովհետեւ Աթաթուրքը, Թուրքիայի մեծահարը, անոր Դիլաչար մականունը տուեր է։ Դիլաչարն ալ լեզու բացող ըսել է։ Այնքան բառեր գտեր է, որ այս մականունը տուեր են, Դիլաչար։ Աշոտ Մադատեանը թատրոյի համար աշխատեր է, մեր Բեյօղլուի մէջ ալ ունի մի քանի աշխատութիւններ են, ան ալ կարեւոր գերեզմաններէն մէկն է Աշոտ Մադատեանը։ Միսակ եւ Անդո Թորոսը Թուրքիային յայտնի ակտոր եւ ակտրիսներէն էին։ Անդո Թորոսը դեռ մեկ ամիս առաջ մահացաւ եւ հոս թաղուեցաւ Միսակ Թորոսի իր ամուսինին քովը։ Երեսփոխաններէն Մարգար Էսաեանը, ինքը երեսփոխան էր եւ մահացաւ 2020 թվին։ Հերմանոս Քալֆայանը յօրինող եւ ջութահար էր։ Թուրքիային ամենէն յայտնի նկարագրիչներէն մէկն էր Արա Գյուլերը։ Զահրատին գերեզմանն ալ դիմացն է, ի վերջոյ ոտանաւորով արդէն յայտնի է հոն։